Բարև ձեզ։ Մեդիա կենտրոնը շարունակում է հարցազրույցների շարքը Հայաստանում հավատարմագրված Եվրամիության անդամ երկրների դեսպանների հետ, եւ այսօր մեր հյուրը Հայաստանում Լիտվայի արտակարգ եւ լիազոր դեսպան Տիկին Ինգա Ստանիտե Տոլոչկենենը։ Բարև ձեզ, Տիկին դեսպան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեդիա կենտրոնի հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն ինձ հրավիրելու համար։ Մեծ հաճույք է այստեղ գտնվելը։ Նշանը, որ զրուցելու ենք Հայաստան-Լիտվա հարաբերությունների մասին, Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի համատեքստում։ Հարցազրույցն իրականացվում է Հայաստան-Եվրամիություն համաձայնագրի քաղաքասարակության հավաքական մոնիտորինգի ծրագրի շրջանակում։ Տիկին դեսպան, այս տարի լրացավ հայ-լիտվական դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակը։ 30 տարին բավական երկար ճանապարհ է։ Լիտվան առաջին երկիրն էր, որ ճանաչեց Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Եթե ամփոփելու լինենք, կխնդրեմ նշեք, ինչպիսի հարաբերություններ ունենք այսօր ներկա մակարդակում, եւ ամենակարևորը, ինչ ուղղությամբ են շարժվում գնում այդ հարաբերությունները։ Well, basically maybe I'll start by a very right remark which պետք է իմ խոսքը սկսեմ մեկ դիտարկմամբ։ Հայաստանի եւ Լիտվայի միջև պաշտոնական դիվանագիտական հարաբերությունները շարունակվում են արդեն մի քանի տասնամյակ։ Սակայն երկու երկրների ընկերության պատմությունը շատ ավելի երկար է։ Երբ խոսքը մեր ազգերի միջև հարաբերությունների մասին է, լինեն դրանք մշակութային թե անձնական, շարունակվում են դարեր ի վեր։ Հայերը շատ մեծ դեր են խաղացել Լիտվայի Grand Duchy-ում, որպես թարգմանիչներ, վաճառականներ, արտադրողներ, նույնիսկ պաշտպաններ։ Հայերենը եղել է այն 6 լեզուներից մեկը, որը Լիտվայի Grand Duchy-ում օգտագործվել է դատավարական համակարգի գործընթացներում։ Մենք շատ հաճախ հակված ենք մոռանալ, որ մենք ունեցել ենք դիվանագիտական ներկայացուցչություններ նաև միջպատերազմյան ժամանակահատվածում։ Մեր դեսպանը Թբիլիսիում եւ իր ղեկավարության տակ գտնվող դեսպանատունը սպասարկում էր հարավային Կովկասում գտնվող բոլոր 3 երկրները։ 1920 թվականին Հայաստանը հավատարմագրեց իր դիվանագիտական ներկայացուցչին Լիտվայում, Լատվիայում, Էստոնիայում եւ Ֆինլանդիայում։ Այնպիսի փաստեր, որոնք հավաստում են, որ Լիտվան եղել է առաջին երկիրը, որը ճանաչել է Հայաստանի Հանրապետության անկախությունը, կամ այն, որ Լիտվան այն առաջին երկրներից էր, որի հետ Հայաստանի Հանրապետությունը հաստատեց դիվանագիտական հարաբերություններ, անակնկալ չեն, քանի որ 30 տարի առաջ անկախության շարժման ընթացքում առկա էին հզոր համերաշխության տրամադրություն, փոխադարձ աջակցության եւ համագործակցության գործոններ։ Այժմ մենք գտնվում ենք մեր հարաբերությունների ընկերության ամրապնդման մեկ այլ կարևոր փուլում, հատկապես Թավշյա հեղափոխությունից հետո։ Այն փաստը, որ մարդիկ դուրս էին եկել փողոց պահանջելու ժողովրդավարական փոփոխություններ, պայքարելու կոռուպցիայի դեմ, ստիպեց մեզ վերաբացահայտել Հայաստանը։ Կարծում եմ, ժողովրդավարությունը, մարդու իրավունքները եւ օրենքի գերակայությունը ցանկացած հարաբերության հիմքն են կազմում։ Սա է հենց պատճառը այն բանի, որ երկու երկրներն էլ տարիներ շարունակ գնում են նույն ուղությամբ, այսինքն փորձում են ժողովրդավարական հարաբերություններ հաստատել եւ գոյություն ունեցող հարաբերությունները ամրապնդել։ Եվ այս գործընթացը տեղի է ունենում ոչ միայն զուտ քաղաքացիների շրջանում, այլև միջպետական եւ պետական հաստատություններին։ Այս փորձերով կիսվելը կազմում է մեր հարաբերությունների ողնաշարը մի շարք ոլորտներում, օրինակ՝ բնապահպանության, տրանսպորտի զարգացման, ինչպես նաեւ թվայնացման ոլորտում, օրենքի գերակայության եւ այլ բարեփոխումների։ And fight against disinformation. Շնորհակալ եմ, Տիկին դեսպան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ ավելի քան 30 տարիների հարաբերություններ են Հայաստան-Լիտվայի միջև։ Նշեցիք, որ ժողովրդավարությունը, կարելի է ասել, հիմնական արժեքն է, որի հիման վրա այդ հարաբերությունները կառուցվում են։ Այս տարի մարտի 1-ին լիարժեք ուժի մեջ մտավ Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված համաձայնագիրը, որը կարելի ասել իրավական նոր դաշտ է ստեղծում հարաբերությունների համար։ Սա կարելի է դիտարկել որպես նոր հարաբերություն երկու երկրների միջև, եւ համաձայնագիրը ինչպես կանդրադառնա ընդհանուր առմամբ Հայաստան-Եվրամիություն եւ Հայաստան-Լիտվա հարաբերությունների վրա։ Next to the gate to the Ministry of Foreign Affairs of Lithuania and basically Լիտվայում մենք անգամ նշել ենք Եվրամիություն Հայաստան համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի ուժի մեջ մտնելը։ Լիտվայի արտաքին գործերի նախարարության դարպասի հարևանությամբ հրեշտակի արձան կա, որի ուսերը ՍԵՊԱ համաձայնագրի վավերացման օրը ծածկված էին հայկական դրոշով։ ՍԵՊԱ-ն տրամադրում է ճանապարհային քարտեզ բարեփոխումների համար ու հատկապես շեշտադրում է տրանսֆորմացիոն բարեփոխումները, ինչպես եւ լիտվացիների համար որոշ ժամանակ առաջ Եվրոպական միության հետ կապված բոլոր բարեփոխումները առաջնահերթ նշանակում էին մոդեռնիզացման մեծ գործընթաց մեր պետության, կառավարման, հասարակության եւ տնտեսության համար։ ՍԵՊԱ-ն Եվրամիության եւ Հայաստանի համար ապահովում է միասին աշխատելու ավելի բարձր չափանիշներ, նաև ավելի լավ բիզնես հնարավորություններ, ավելի մաքուր տնտեսություն եւ շատ այլ համագործակցությունների հնարավորություններ տարբեր ոլորտներում։
Սեպան նաև հիմք է, որ Հայաստանը, Եվրոպական միությունը համագործակցեն համատեղ մի շարք նպատակների հասնելու ուղղությամբ։ Սա նաև հիմնված է համընդհանուր արժեքների վրա, հող է ստեղծում, որ երկրների միջև լինի վստահության մթնոլորտ։ Համաձայնագիրը նաև մեծ ազդեցություն ունի Հայաստանի վրա տնտեսական տեսանկյունից։ Երբ երկրների միջև արդեն գոյություն ունի որոշակի վստահության մթնոլորտ, այդ դեպքում ներդրողները հետաքրքրված են լինում, և նրանք փորձում են գնահատել ոլորտը և հասկանալ, արդյոք նույն օրենքներն են գործում, և գալիս հիմնում են բիզնեսներ։ Համաձայնագրում պահպանվել են նաև ասոցիացիոն համաձայնագրից մի շարք կետեր, այսինքն այն հարաբերությունները, որոնք արդեն իսկ ստեղծվել են այդ համաձայնագրի շրջանակում, փոխանցվել են ներկա և շարունակվում են զարգանալ արդեն ՍԵՊԱ-ի շրջանակում։ Այն ուղղությունները, որոնցով հարաբերությունները զարգանում են, նույնն են, ինչ որ հարևան երկրների հետ, օրինակ Վրաստանի, և դա համընդհանուր հետաքրքրության և շահի մթնոլորտ է ստեղծում։ Այսինքն երկրները ներգրավված են լինում այդ գործընթացում և փորձում են ստեղծել հարաբերություններ միմյանց հետ։ Սա նաև կիրառվում է ոչ միայն Եվրամիության մակարդակով, այլ Եվրամիության պետությունների մակարդակով։ Մենք ինքներս ունեցել ենք որոշակի համակարգ և անցում ենք կատարել Եվրամիության համակարգին, ուստի այդ նույն ուղղությամբ շարժվում է նաև Հայաստանը։ Լիտվան Եվրամիություն-Հայաստան հարաբերություններում զարգացման, այդ հարաբերությունների զարգացման եզակի առաջամարտիկներից է և առաջին երկրներից էր, որ վավերացրեց համաձայնագիրը։ Եվ Լիտվան անցել է զարգացման այդ ճանապարհը, և հետաքրքիր կլիներ Հայաստանի համար, թե բարեփոխումների առումով ինչ փորձի կարիք կա Հայաստանի հետ կիսվելու, և ինչու չէ նաև սխալներ, որոնք Լիտվան կատարել է իր ճանապարհին և կցանկանա դրանց մասին բարձրաձայնել։ Երբ խոսում ենք մեր փորձառության մասին, պետք է ասեմ, որ մենք ոչ միայն հաջողության պահեր ենք ունեցել, այլև մի շարք դժվարությունների ենք բախվել։ Ամենամեծ դժվարությունները, որոնց մենք բախվել ենք, մեր պետության անկախացման առաջին 15-ամյակի ընթացքում են տեղի ունեցել, երբ Եվրոպական միության օգնությամբ փորձում էինք իրականացնել մի շարք բարեփոխումներ և կարողացանք կառուցել այն պետությունը, որն ունենք այսօր։ Ամենամեծ ձեռքբերումը, որ ունեցել ենք, ժողովրդավարության հաստատումն է, և կարողացել ենք ստեղծել մի շարք հիմնարկներ, որոնց գործունեությունը հենց հիմնված է ժողովրդավարության վրա։ Հայաստանը և Լիտվան ունեցել են շատ դժվար պատմություն։ Նրանք շատ դժվարությունների միջով են անցել, և այն հաջողությունները, որոնց մենք հասել ենք, մեր ջանքերի արդյունքն են։ Այս հաջողությունը մենք չենք հասնի, եթե չձգտեինք ազատության և ժողովրդավարության։ Մենք շատ դժվար ժամանակների միջով ենք այժմ անցնում, և կան նաև մի շարք արհեստականորեն ստեղծված խնդիրներ, օրինակ ոչ օրինական միգրացիան, որը տեղի է ունենում Լիտվայի, Բելարուսի, Լիտվայի և Լատվիայի, Լիտվայի, Էստոնիայի, ինչպես նաև Լիտվայի և Եվրամիության միջև։ Լիտվան միշտ չէ, որ ունեցել է բոլոր հնարավոր միջոցները, որ կարողանա հեշտությամբ անցնել այդ ամենի միջով, քանի որ մեզ մոտ չենք ունեցել այն տոկուն հասարակությունը, չենք ունեցել ինստիտուցիոնալ մի շարք կարողություններ, ինչպես նաև մեր դաշնակիցների և հարևան երկրների աջակցությունը։ Պետք է շնորհակալությունս հայտնեմ Հայաստանին, որ ճգնաժամային իրավիճակում Լիտվային օգնեց, և Լիտվա ուղարկեց բանավոր թարգմանիչ, սինխրոն թարգմանիչ քրդերենով, որը մեր պետական կառույցներին օգնեց այդ գործընթացում, և այսպես օգնեց ոչ միայն Լիտվային, այլ առհասարակ Եվրոպական միության այլ երկրներին նույնպես։ Մենք շատ ոլորտներում կուզեինք փորձի փոխանակում կատարել, բայց միևնույն ժամանակ ամենակարևոր արժեքը, որ փոխանցվել է Լիտվական կողմից, ժողովրդավարությունն է։ Սա ճանապարհի սկիզբն է։ Քանի որ Տիկին Դեսպան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ որոշակի դժվարություններ եղել են ինստիտուցիոնալ կառույցների և տոկուն հասարակություն ունենալու հետ կապված, կցանկանայի իմանալ, ինչպես է գնահատում այդ հարցը Հայաստանի առումով։ Վերջին մի քանի տարիների ընթացքում Լիտվայից Հայաստան ժամանեցին մի շարք պատվիրակություններ։ Մենք հասկացանք, որ չնայած այն հանգամանքին, որ երբեմն մոտեցումները կարող են լինել փոքրինչ տարբեր, մենք մի շարք ընդհանրություններ ունենք։ Առաջընթացը միանշանակ չէ, երկու պետությունների դեպքում միևնույն ուղղությամբ չի կարող գնալ, երբեմն կարող է լինել տարբեր։ Ես չէի ուզում ասել, որ մեր ուղղությունները միանգամայն տարբեր են, սակայն պետք է ասեմ, որ այս պահին այն մոտեցումը, որ դուք ունեք, առաջընթացի տեսանկյունից միանշանակ ճիշտ է, և պետք է այդ ուղղությամբ շարժվել։ Տիկին Դեսպան, Լիտվան Եվրամիության առաջատարներից մեկն է ստարտափերի, ֆինանսական տեխնոլոգիաների, լայնաշերտ ինտերնետի առումով։ Պաշտոնական հանդիպումներում երկու երկրների ներկայացուցիչները միշտ կարևորել են տեխնոլոգիաները երկու երկրների միջև համագործակցության, այսպես առաջնահերթ ոտլորտ համարելու առումով։ Համաձայնագրի լիարժեք ուժի մեջ մտնելուց հետո ինչ
նոր հնարավորություններ կան այս երկու ոլորտները ավելի զարգացումը ընդլայնելու առումով։ Well, basically, the possibilities are really great and տեխնոլոգիաների զարգացման տեսանկյունից միանշանակ Հայաստանն ունի մեծ ներուժ։ Նաև տեսնում ենք կառավարության բարձր ծրագրերը մարդկանց հմտություններն այս նորարարական տեխնոլոգիաների ոլորտում զարգացնելու համար։ Ուզում եմ նշել Թումո տեխնոլոգիական կենտրոնի մասին, որը շատ նշանակալից է ձեր երկրում և կցանկանամ ձեր փորձը բերել Լիտվա և ստեղծել նման մի կառույց մեր երկրում նույնպես։ Եվ տնտեսական ոլորտում հարաբերությունները զարգացնելու առումով դուք ձեր խոսքում նաև բիզնես միջավայրում համագործակցության մասին նշեցիք։ Հետաքրքիր է, ինչպես եք գնահատում բիզնես միջավայրը ներդրումային առումով լիտվական ընկերությունների համար, կան արդյոք խնդիրներ Հայաստանում։ Well, basically the biggest problem is related to the logistics because ամենամեծ խնդիրը կապված է լոգիստիկայի հետ, քանի որ մենք աշխարհագրորեն բավականին հեռու ենք եւ ցավոք կան որոշ կարգավորող ուղակներ, որոնք պայմանավորված են տնտեսական միության կողմից օգտագործվող պաշտպանիչ միջոցառումների տևողությամբ։ Այս տարվա առաջին կեսում մենք նկատել ենք դրական փոփոխություններ, սակայն այս ժամանակահատվածը բավականին կարճ է վերջնական ենթադրություններ կատարելու համար, բայց ես հույս ունեմ, որ Վիլնյուս եւ Երևան ուղիղ չվերթների մեկնարկով այս գործընթացը ավելի կհեշտ Ինչ վերաբերում է լիտվական ընկերությունների գնահատմանը, ապա նրանք մեծապես կարևորում են այն փաստը, որ Հայաստանում պայքար է ընթանում կոռուպցիայի դեմ։ Ոլորտում մեծապես զարգանում է հենց թափանցիկությունը։ Ավելի մեծ տեղ է տրվում թափանցիկությանը, որպեսզի ամեն ինչ տեղի ունենա արդար և փոխադարձաբար շահավետ հիմքերի վրա։ Այսինքն կարելի ասել, վստահությունը բիզնես միջավայրում ավելանում է։ Yes, and let's hope that will Ամենամեծ խնդիրներից է լոգիստիկան, նյութատեխնիկական խնդիրը։ Կարծում եմ գալիք տարիներին մենք կկարողանանք այդ խնդիրը ևս լուծել։ Դուք նշեցիք, որպես խնդիր ուղիղ չվերթները, կցանկանայի իմանալ ամեն դեպքում գործընթացը այս պահին Wizz-Air ավիաընկերության հետ պայմանավորվածությունը, այդ գործընթացը ինչ փուլում է։ Well, basically, as of now, there is a plan to launch this. Մենք պլանավորել ենք, որ ուղիղ չվերթները կմեկնարկեն դեկտեմբերի 19-ից, բայց հաշվի առնելով ամբողջ աշխարհում գոյություն ունեցող համավարակի իրավիճակը, եթե որևէ խոչընդոտ չառաջանա, ուղիղ չվերթները կսկսվեն։ Նույնիսկ եթե որևէ խնդիր առաջանա, մենք ունենք որոշակի համաձայնություն, որով առաջնորդվում ենք եւ երկու երկրների կառավարությունները կփորձեն լուծել այդ խնդիրը։ Եթե կրկին անդրադառնանք համաձայնագրին, այն ուժի մեջ մտավ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների բարդ պահին։ Ինչպես ազդեց հայաստանյան ներքաղաքական իրավիճակը բարդ այդ հարաբերությունների վրա, եւ հետաքրքիր է, ինչպես Լիտվան կարող է ազդել այդ հարաբերությունների վրա, ինչ դեր կարող է ունենալ այս բարդ գործընթացում։ Well, basically, Հայաստանն իր մեջ գտել է ուժ եւ խոհեմություն, որ այդ ներքաղաքական ճգնաժամը լուծի ժողովրդավարության միջոցով։ Այս առումով պետք է նշեմ, որ Հայաստանի դաշնակիցները եւ գործընկեր երկրները պատրաստ են աջակցել։ Վերջին ընտրությունները, որ տեղի ունեցան, արդար էին եւ թափանցիկ։ Եվ սա խոսում է հենց Հայաստանի Հանրապետության, հասարակության եւ քաղաքացիների տոկոտության, նրանց արդար մոտեցման, ինչպես նաեւ երկրում ժողովրդավարական սկզբունքների գերակայման մասին։ Դժվարությունները չեն, որ ստիպում են դաշնակից երկրներին աջակցություն ցուցաբերել եւ օգնել իրավիճակից դուրս գալ, այլ Հայաստանի քաղաքացիների տոկունությունը։ Ես խոսեցի այն մասին, որ Լիտվան առաջին պետություններից էր, որ հավերացրեց համաձայնագիրը։ Խոսեցի նաև արձանիկի մասին, որի ուսերը ծածկվել էին հայկական դրոշով, եւ մենք հնարավորին ամեն ինչ անում ենք, որ Եվրոպական միությունն ավելի ակտիվ գործունեություն ծավալի Հայաստանում։ Մենք ոչ միայն կոչ ենք անում Եվրոպական միությանն ինչ-որ բան անել, այլ փորձում ենք ակտիվորեն նպաստել այդ ջանքերին։ Միայն այս տարի մեր արտաքին գործերի նախարարը երկու անգամ այցելել է Հայաստան։ Առաջինը երկկողմանի պաշտոնական այց էր, երկրորդի շրջանակներում նա այցելել էր Հայաստան, Վրաստան եւ Ադրբեջան իր ռումինացի եւ ավստրիացի գործընկերների հետ։ Լեռնային Ղարաբաղի պատերազմը բավական խնդիրների հանգեցրեց, այդ թվում հումանիտար, եւ մենք տեսանք, որ Լիտվան առաջիններից էր, ով օգնություն, որը օգնություն ցուցաբերեց, հա, մարդասիրական առումով։ Հետաքրքիր է Լիտվայի դիրքորոշումը այս հակամարտության լուծման առումով, եւ նաեւ հետաքրքիր է կշարունակեք արդյոք մարդասիրական օգնության ծրագրերը։ Well, basically just recently somebody Երբ մենք հետ ենք նայում եւ փորձում ենք իրավիճակը գնահատել 30 տարի առաջ, Բալթյան տարածաշրջանում եւ Կովկասյան տարածաշրջանում իրավիճակը գրեթե նույնն էր։ Քանի որ երկու տարածաշրջանների երկրները ձգտում էին անկախության, սակայն իրավիճակն այժմ մի փոքր այլ է։ Գոյություն ունեն մի շարք ընդհանրություններ եւ տարբերություններ, եւ պետք է մատնանշեմ այն փաստը, որ եթե Բալթյան երկրները կարողացան հաջողության հասնել այդ տեսանկյունից, ապա Կովկասյան երկրները նույնպես կարողանան համընդհանուր լուծում գտնել եւ իրավիճակը ավելի խաղաղ ճանապարհով հարթել։ Եվ սա միայն չի վերաբերում աշխարհակահաղաղական խնդիրներին, այլ հենց քաղաքացիների շրջանում գոյություն
ունեցող խնդիրներին, այսինքն ինչպես նրանք կկարողանան երկրում ապրել խաղաղ եւ ինչ ձգտումներ կունենան, ինչպես կկարողանան իրենց երկրում հաստատել ժողովրդավարական սկզբունքներ։ Հայաստանում այս ամենի համար գործում են նախապայմաններ։ Ինչ վերաբերում է տարբերություններին, ամենամեծ տարբերությունը վերաբերում է հակամարտությանը։ Լիտվայի ժողովուրդը Հայաստանի համար միայն լավն է ցանկանում, որպեսզի նրանք կարողանան զարգանալ, երկրում հաստատեն ժողովրդավարություն, կարողանան միմյանց օգնել, որ երկիրը դուրս գա այդ ծանր իրավիճակից։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ամենամեծ խոչընդոտն է եղել այս գործընթացում, եւ Եվրոպական միությունը եւ Լիտվան միանշանակ աջակցություն են ցուցաբերում Մինսկի խմբի անդամներին, որպեսզի կարողանան ավելի համապարփակ համաձայնության գալ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը խաղաղ ճանապարհով լուծելու համար։ Եվրամիությունը միտված է իրավիճակը գնահատել ոչ միայն այս հակամարտության տեսանկյունից, այլ առհասարակ արևելյան գործընկերության համատեքստում գոյություն ունեցող ցանկացած հակամարտության տեսանկյունից։ Նույն իրավիճակի վերաբերյալ կարող են բերել նաև Վրաստանի օրինակը։ Եվրամիությունը իր ներգրավվածությունն ունեցավ եւ երկրում դրվեցին խաղաղ հիմքեր։ Կարծում եմ նույնը կարող է տեղի ունենալ նաև Հայաստանում։ Մենք հավատում ենք, որ Եվրոպական միությունը դեր ունի ինչպես հնարավոր աջակցության, այնպես էլ սահմանազատման գործընթացի, տարածաշրջանում վստահության վերականգնման, միջադեպերի կանխարգելման և հետաքննության կամ մոնիտորինգի հնարավոր մեխանիզմների հարցում։ Ձեր խոսքում դուք նշեցիք, որ հիմնականում Մինսկի խմբի այդ ձևաչափով է ավելի շատ կարգավորումը դիտարկվում, բայց մենք պարբերաբար տեսնում ենք Ադրբեջանի զինված ուժերի կողմից սադրանքներ, որը որակվում է ագրեսիա Հայաստանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության նկատմամբ։ Սա է այն պատճառը, որ Եվրոպական միության հետ մեծ ներգրավվածություն են ուզում տալ։ 2021 թվականի փետրվարին Հայաստանի հետ Լիտվայի միջխորհրդարանական խմբի անդամները հայտարարություն տարածեցին, կոչ անելով Ադրբեջանին արագացնել ռազմագերիների վերադարձը։ Բայց մենք տեսնում ենք, որ եւ չի պահպանվում նոյեմբերի 9-ի հայտարարությունը Եռակողմ, եւ ռազմագերիների վերադարձն է դանդաղում։ Ինչպես է գնահատում այսպիսի կոչերի, այսպիսի հայտարարությունների ազդեցությունը և ինչպես եք տեսնում լուծումը ռազմագերիների վերադարձի առումով։ I very much hope so. And basically when it comes to our position it hasn't changed. Մեր դիրքորոշումը չի փոխվել։ Մենք մեծ կարևորություն ենք տալիս մարդասիրական խնդիրներին և կարծում ենք, որ պետք է գերիները որքան հնարավոր է շուտ վերադարձվեն։ Սա մեծ ազդանշան է, որպեսզի մենք կարողանանք հնարավոր ջանքեր գործածել, որ տարածաշրջանում փոխադարձ վստահությունը վերականգնվի։ Եվրամիությունը Հայաստանին տրամադրեց 2.6 միլիարդ եվրո, գումարի մի մասը տրվում է որպես փոխառություն, մյուս մասը օգնություն։ Այստեղ շատերը դա ընկալում են որպես քայլ, որը ցույց է տալիս Եվրամիությունը եւ եվրոպական երկրները նպատակ ունեն նոր դեր ստանձնել տարածաշրջանում։ Եվ դուք էլ ձեր խոսքում պարբերաբար ընդգծեցիք Եվրամիության դերը։ Կիսում եք այս կարծիքը։ Well basically I'll maybe start from Կցանկանամ սկսել մի դիտարկմամբ, որը պետք է բոլորս հիշենք։ Այն գումարը, որ դուք նշեցիք, դեռ պետք է որոշակիորեն բաշխման ենթարկվի։ Արևելյան գործընկերության երկրները կարծեք թե միմյանց հետ մրցակցության մեջ են գտնվում։ Գումարը, որը դուք նշեցիք, դեռ պետք է մոբիլիզացվի, պետք է հստակ ծրագրեր ներկայացվեն, որոնց հիման վրա գումարը կհատկացվի։ Եվրոպական միությունը արևելյան գործընկերության շրջանակում մեծապես պատրաստվում է եւ փնտրում է նախաձեռնություններ, ծրագրեր, որոնք կարող է իրականացնել եւ աջակից կլինի այդ ամենին, եթե համապատասխան ծրագրեր ներկայացվեն։ Ինչ վերաբերվում է Հայաստանի արտաքին գործընկերների գնահատմանը, թե ինչպես է Հայաստանը իրավիճակը հարթել եւ կազմակերպել ընտրություններ, եւ Հայաստանի ընդհանուր վիճակը շատ կարեւորվում է, երբ Եվրոպական միությունը որոշակի ծրագրեր է մշակում։ Եվրոպական միության դիրքորոշումը միանշանակ է եղել, որ տարածաշրջանում հաստատվի փոխադարձ վստահություն, որպեսզի այստեղ տիրի զարգացման եւ բարգավաճման մթնոլորտ։ Եվրոպական միությունը միտված է աջակցելու ժողովրդավար Հայաստանին։ Եվս մեկ հարց տիկին դեսպան վիզաների ազատականացման հետ կապված, հետաքրքիր է, համաձայնագրվում նշում են ազատականացման շուրջ խոսակցություն սկսելու մասին, հնարավորության մասին, այդուհանդերձ շատ բարձրաստիճան պաշտոնյաներ, հանձնակատարների մակարդակով նաև մտահոգություն են հայտնում, որ Հայաստան տեխնիկապես իհարկե պատրաստ է երկխոսություն սկսել, սակայն մտահոգություն կա հնարավոր միգրացիոն գործընթացների վերաբերյալ։ Ձեր կարծիքով արդյոք այս մտահոգությունները տեղին են եւ այս պահին ինչպես է գնահատում վիզաների ազատականացման գործընթացը, ինչ մակարդակում է։ Well basically Lithuania is a star. Լիտվան առհասարակ մեծապես աջակցում է եւ կողմ է վիզաների ազատականացման գործընթացին։ Ես կարծում եմ վաղուց ժամանակն էր, որ դա տեղի ունենար Հայաստանում, եւ այն բանակցությունները, որոնք վարվում են այդ տեսանկյունից, չի նշանակում, որ անմիջապես տեղի կունենա գործընթացը։ Սակայն սա բարեփոխումների մեկնարկի մեկ այլ փուլի սկիզբ է,
Եվ սա, կարծեք, համերաշխության և երկխոսության միտում է Եվրոպական միության բոլոր 27 պետությունների միջև, որպեսի սկսվի երկխոսությունը վիզաների ազատականացման հետ կապված։ Երբ խոսում ենք վիզաների ազատականացման մասին, միանգամից գործընթացը չէ, որ կարևորվում է, այլ բարեփոխումների սկիզբը, որը կբերի նաև մի շարք այլ ոլորտներում բարեփոխման, ինչպես օրինակ ջրային ոլորտների բարեփոխումներին։ Ուստի մենք մեծ ցանկություն ունենք աջակցելու։ Տիկին դեսպան, վերջին հարցը եւ ամփոփենք հարցազրույցը. Խոսքի ազատությունը, ժողովրդավարությունը, Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի առանցքային կետերից են։ Դուք ձեր խոսքում պարբերաբար ընդգծեցիք ժողովրդավարության մասով, դրական միտումների առումով։ Հետաքրքիր է, հաշվի առնելով ժողովրդավարացման, Հայաստանի ժողովրդավարացման միտումները, ինչպես է Վիլնյուսը վերաբերվում բարեփոխումների շարունակական լինելուն, մասնավորապես քաղաքացիական հասարակության հետ համագործակցության ինչ ծրագրեր կան։ So basically by now մենք առանձնացրել ենք մի շարք առաջնահերթ ոլորտներ, որոնց շրջանակում կկիսվենք մեր փորձով։ Պետք է նշեմ, որ մենք ունենք մի շարք ծրագրեր, որոնք պետք է իրականացվեն պետական մարմինների հետ համագործակցությամբ։ Մի շարք ծրագրեր էլ քաղհասարակության հետ։ Քաղհասարակության հետ համագործակցել ենք երկրում մեդիագրագիտության ամրապնդման, բնապահպանության, թափոնի կառավարման, գյուղական վայրերի զարգացման եւ այլ ծրագրերի շրջանակում, ու միանշանակ այս համագործակցությունը շարունակելի կլինի։ Շնորհակալ եմ Տիկին դեսպան, շատ հետաքրքիր հարցազրույց համար։ Շատ շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ մեդիակենտրոնում այսօր մեր հյուրը Լիտվայի արտակարգ և լիազոր դեսպան Ինգա Ստանիտե Տոլոշկենեն էր, և մենք զրուցում ենք Հայաստան-Լիտվա հարաբերությունների մասին Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի համատեքստում։